Բարյուր սիրելի գործընկերներ, մեդիակենտրոնում տեղի կունենա Մամլո ասուլիս ընտրությունների նախաքարոշչական փուլը Հայաստանի օնլայն մեդիայում և վեյսբուքյան հարթակներում նոր զեկույցի ներկայացում թեմայով։ Ասուլիսի ընթացքում անդրադարձ կկատարվի փետրվարի 15-ից մարտի 1-ը։ Ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի կողմից ստեղծված վեյսբուքյան նախընտրական հարթակների և նրանց ծավալած քարոշչական գործունեությանը, ինչպես նաև 7 օնլայն լրատվամիջոցների կողմից նախաքարոշչական փուլի լուսաբանման առանձնահատկություններին։ Հետազոտությունը իրականացրել է ռեգիոն հետազոտական կենտրոնը, որի տնօրեն Լաուրա Բաղդասարյանը կներկայացնի այս հետազոտության արդյունքները։ Տիկին Բաղդասարյան, շնորհակալություն մեդիակենտրոնում հյուրընկալվելու համար, և նախ կխնդրեմ ներկայացնել, թե որն է այս հետազոտության նպատակը, ինչ խնդիր էր դրված և ինչ ուշագրավ առանձնահատկություններ իհայտ եկան այդ հետազոտության արդյունքում, խնդրեմ։ Շնորհակալ եմ, ես սա մեր կենտրոնի նոր հետազոտական ծրագիրն է, որը ընթանում է, այս հետազոտությունը ընթացել է 3 ուղություններով, և դրա նպատակն է եղել նկարագրելու և հետազոտելու մի շարք տվյալներ և անել դրանց հիման վրա վերլուծություն։ Առաջինը հետազոտել, ստանալ տեղեկություններ, հավաքագրել և վերլուծել, թե ինչ առանձնահատկություններ կան օնլայն մեդիայում, որպես քարոշչական գործընթացի և ընդհանրապես ընտրական գործընթացի կարևոր գործող մի օղակ։ Երկրորդը, թե ինչպես են իրենք մրցակից ուժերի ներկայացուցիչները իրենք առաջ մղում իրենց քարոշչական գործունեությունը, ինչ գործիքներ են օգտագործում քարոշչության ժամանակ և ինչպես են օգտագործում Facebook սոցիալական ցանցը որպես քարոշչության հարթակներ, որպես երկրորդ քարոզարշավի երկրորդ և կարևորագույն էլի գործող անձ, և երրորդը, թե ընդհանրապես ընտրազանգվածը որպես լսարան, ինչպես է մասնակցում դարձյալ էլ քարոշչության գործընթացին, քանի որ մենք հասկանում ենք, որ եթե 2012 թվականից առաջին անգամ Facebook-ը որպես գործիք, որպես հարթակ քարոշչության մտավ ընտրական գործընթացի խաղի մեջ, ընտրազանգվածը դադարեց լինել կրավորական քարոշչության թիրախ, այլև դարձավ քարոշչության շատ ակտիվ մասնակից, և եթե նախորդ տարիներին մինչև 12 թվականը ընտրողների համար, ընտրողները հանդես էին գալիս որպես մի լսարան, որի վրա ներգործում են և որի արդյունքում նա պետք է կատարեր իր ընտրությունը, ապա սոցիալական ցանցերի շնորհիվ ընտրողներն էլ սկսեցին նաև քարոզել, քննարկել, կարծիքներ հայտնել, և այսպիսով դարձան նաև գործող անձինք։ Հետևաբար մեր ուսումնասիրությունը այս երեք ուղություններով է ընթանում։ Հիմնականում մենք հետազոտել ենք մի քանի հարցեր, թե օրինակ ինչ առանձնահատկություններ և ինչ ուղերձներ են հղվում իրենց լսարաններին օնլայն մեդիան։ Մենք ընտրել ենք 7 լրատվամիջոց, առաջինը եմ, Նյուսը եմ, Թերթը եմ, Առավոտը եմ, Լրագիրը եմ, Արմլուրը եմ և 168 եմ, որոնց ընտրության այո հիմնական սկզբունքը միակ չափանիշը վերցրել ենք նրանց առավելագույն լսարանների չափանիշը։ Սրանք լրատվամիջոցներ են, որոնց ուրեմն ամսական հաճախելիությունը հասնում է նույնիսկ մինչև 10 միլիոնի տարբեր փուլերում, 6, 10 միլիոն, 5 միլիոն և մի քանի հարուր, կես միլիոնից մինչև 10 միլիոն հաճախումներ, սրանք ահռելի լսարաններ են Հայաստանի իրականության համար։ Մենք չենք խորացել ուրիշ չափանիշների մեջ, օրինակ մենք ունենք լրատվամիջոցներ, որոնք ակնհայտորեն սպասարկում են այս կամ այն քաղաքական ուժին կամ համարվում են դրանց ԶԼՄ-ները, որպեսզի չլինի համեմատության մեջ տարբերություններ և այլն, և այդ պատճառով ղեկավարվել ենք միայն այս չափանիշներով։ Մենք ուսումնասիրել ենք այս երկու շաբաթների ընթացքում, դիտարկենք այս երկու շաբաթները, երկու շաբաթ
պաշտոնական քարոշչությունից առաջ դիտարկել ենք բոլոր 9 մրցակից ուժերին, ուժերի մասին ասված, ուրեմն արտահայտությունները մեդիայով եւ նրանց խոսքը, նրանց հեռարձակումները մեդիայի հարթակների միջոցով, ինչպես նաեւ Facebook սոցիալական ցանցի միջոցով։ Ես ասեմ նախապես, որ նրանք բոլորը ներկա են Facebook-ում, նրանցից մեծ մասը դա Facebook-ի հնաբնակներ են։ Այս ընտրությունները այդ մրցակից ուժերի համար առաջին ընտրական գործընթացը չի, որին նրանք մասնակցում են սեփական քարոշչության Facebook-ում տանելու միջոցով, բայց այս մասին կասեմ իմ խոսքի երկրորդ հատվածում։ Հիմա ես առաջարկում եմ անցնենք մեդիայի արդյունքներին, մեդիայի ուսումնասիրության արդյունքներին, այնուհետև Facebook-ի, Facebook-ում անցուդարձերի անդրադառնանք։ Ինչպես ասացի, մենք դիտարկել ենք 7 լրատվամիջոց, որոնք այս երկու շաբաթվան, ընդհանրապես պետք է ասեմ, որ նաև այս լրատվամիջոցները իհարկե արտադրողականության տարբեր հզորություններ ունեն, կա սրանց մեջ կան լրատվամիջոցներ, որոնք օրը կարող են արտադրել 200-ից մինչև 300 միավոր նյութ, առանձին միավոր նյութ նկատի ունեմ, եւ լրատվամիջոցներ, որոնց միավոր նյութերի քանակը 100, մոտ 100 է, մոտ 100-ի սահմաններում է։ Բայց այնուամենայնիվ կներեք, ես հետ էի գնացել։ Այնուամենայնիվ մեր անցած շաբաթվա ընթացքում ընտրությունների մասին թեմաների, օրինակ առավելագույն չափերը դուք կարող եք տեսնել մասնաբաժինը, օրինակ արբլոր օր է եղել 43 նյութ է արտադրել ընտրությունների մասին, 168 ժամը 36 նյութ, նյուսը 56 նյութ եւ այլն։ Ընդհանրապես միջին հաշվարկով ընտրությունների մասին նյութերի մասնաբաժինը օրական կազմել է, օրինակ Արմենիայում 25%, առաջինեում 18%, 20% լրագիրեում եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ սրանք մաքսիմալ հզորություններ չեն ընտրությունների մասին նյութերի, ես քանի որ խոսքը նախ պաշտոնական քարոշչությունից առաջվա մասին ժամանակահատվածի մասին է, ես վստահ եմ, որ ինչպես նաև մեր դիտարկումների նախորդ փորձն է ցույց տալիս, կրկնակի եւ երրակի անգամ մեծանալու են հետո ծավալները ընտրությունների մասին նյութերը եւ ընդհանրապես դա դառնալու է գլխավոր թեման հայաստանյան մեդիայի համար։ Բայց նախաքարոշչական փուլի համար նման ակտիվությունը նորմալ է դիտարկումի համար։ Այո, իհարկե նորմալ է, որովհետև խոսքը ամսի 15-ից մարտի 1-ի ընթացքում է, երբ որ արդեն կենտրոնական ընտրական հանձնաժողով հանձնվեցին ցուցակները, որոշվեց վերջնականապես ով ում հետ է դաշնակից, ով ումից նեղացած է եւ այլն, այդ բոլոր կրքերը փետրվարի առաջին կեսին գրեթե մարել էին եւ ընդանում էին, ծավալվում էր արդեն նախընտրական գործընթացը, կամաց-կամաց բաներ առնում, թափեր առնում, եւ սա նորմալ է նաեւ այն իմաստով, որ դեռևս խոսքը հիմնականում նախընտրական գործընթաց որպես գործընթացի մասին է եղել, այլ ոչ միայն ասենք ծրագրային ինչ-որ դրույթների, հրապարակումների, հեռարձակումների մասին եւ այլն։ Ես ինչպես տեսնում ենք, նախընտրական գործ այս ընտրությունների մասին նյութերի, իհարկե մեծ մասը ես արդեն ասացի, որ նախընտրական գործընթաց ցի մասին է եղել, ես արդեն թվարկեցի օրինակ ինչի մասին է խոսքը։ Այս ընթացքում տեղի են ունեցել նաև որոշ բախումներ, նկատի ունեմ ոչ թե ֆիզիկական բախումներ, որոնք էլի տեղի են ունեցել, այլ բախումներ մեդիայում, քարոշչական մակարդակում, տեղի օրինակ Օհանյան, Սեյրան Օհանյանի հետ կապված այդ ամբողջ պատմությունը, բանակում կոռուպցիա եւ այլն թեմաների, սա մի ամբողջ պատմություն էր ցիկլ Վարդան Օսկանյանի որդու ձերբակալության հետ կապված, մեդիայի արձագանքները կապված է սա արդյոք ընտրությունների հետ կապված չէ եւ այլն, այս բոլորը, այս
այս երբ որ ասում եմ նախակառուցական գործընթաց, ես նկատի ունեմ նաև այս կարգի նյութերը։ Սա շատ հետաքրքիր ժամանակահատված էր, երկու շաբաթ էր, որոնք կարելի է բնութագրել որպես մեկնարկից առաջ ուժերի, մեդիայի դիրքավորումներ, թե Facebook-ում, թե մեդիայում, թե ընդհանրապես հանրային տարբեր հարթակներում, որից հետո ամսի 5-ից տրվեց մեկնարկը քարոշչության։ Այնուամենայնիվ այս զանգվածում նյութերի, ընտրությունների մասին բովանդակությունների որոշ հատված են կազմել այն նյութերը, որոնք վերաբերել են մրցակից ուժերի, այսպես ասենք, ծրագրային նույն ձրույթների։ Տպավորություն կար, որ նախընտրական գործընթացով թեմայով նյութերի այդ ահռելի զանգվածում կարծես թե ծրագրային ոչ մի բաներ չէին հեռարձակվում, կուսակցությունները ուժերը չէին խոսում իրենց անելիքների, գաղափարների եւ այլնի մասին, բայց այնուամենայնիվ պետք է արձանագրեմ, որ համենայն դեպքում գոնե մեդիայում եւ առավել եւս Facebook-ում եղել են այդ կարգի նյութեր, եւ նույնիսկ նախընտրական կարգախոսներն են արդեն որոշակի ծրագրային դրույթների համառոտ բաներ, հեռարձակողները դարձել, եւ այդ կարգի նյութերը կազմել են մոտ տարբեր լրատվամիջոցների առումով 5-ից 29%, որը էլի շոշափելի թիվ է, եւ ուզում եմ ասել, հատուկ ընդգծել, որ այս թվերը պետք է որ բան անեն, մի քիչ փոխեն այդ ընդհանուր տպավորությունը, որ բոլոր ուժերը խոսել են միայն ովում հետ է, ովում դեմ է, ովում ինչ արեց, ինչ ընտրակաշարքների մասին է խոսքը եւ այլն եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ նախընտրական քարոշչության անցած երկու շաբաթների ընթացքում նախընտրական գործընթաց այս խմբի մեջ հավաքված նյութերից գալի է եղել այն նյութերը, որոնք վերաբերել են ընտրակաշարքի թեմային, նույնիսկ եղել են կլոր սեղաններ, թե տարբեր մրցակից ուժերի ներկայացուցիչներ խոսել են այն մասին, թե ինչ կարգի ընտրակաշարքների մասին է խոսքը, ինչ է նախընտրական բրոքերը, ինչ գումարների մասին է խոսքը, նույնիսկ իշխող կուսակցության ներկայացուցիչներն են խոսել այն մասին, որ ընտրակաշարքներ հիմա չեն բաժանվում, քանի որ քարոշչությունը դեռ չի սկսվել, խոսվել են հեռախոսներ բաժանելու, նույնիսկ մարդը $100 եւ այլի մասին, եւ դրանց աղբյուրները ուզում եմ ասել, որ ոչ միայն լրագրողներն են եղել այս կարգի ինֆորմացիայի կամ օրինակ Facebook-յան հարթակները, երբ որ պոտենցիալ ընտրողները խոսում են այն մասին, որ մեր դուրը զանգեցին, եկան, ուզում էին ցուցակագրեին, տվյալների մանային եւ այլն, այլև եղել են նաեւ հենց այդ մրցակից ուժերի ներկայացուցիչները, գրեթե բոլորը, բացի Հայաստանի հանրապետական կուսակցության ներկայացուցիչներից։ Ես այստեղ մենք ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել այս ուրեմն տվյալների վրա։ Մենք արձանագրել ենք մեր ուսումնասիրության ժամանակ նախընտրական ծրագրային ուրեմն դրույթների 15 թեմա, որոնցից առավելագույնը այս 11 թեմաներն են, եւ ինչպես տեսնում եք, որ ուրեմն երկրորդ եւ 5-րդ տեղը հորիզոնականները կամ 4-րդ բանակն ու կոռուպցիան նույն բանն են, բանի են հասել, մակարդակի են հասել բանակն եւ Ղարաբաղյան հակամարտությունը։ Ես պետք է ասեմ, որ սա իմ պատկերացմամբ առաջին ընտրական գործընթացն է լինելու, երբ որ Ղարաբաղյան հակամարտության թեման եւ ընդհանրապես բանակի թեման շոշափելի տեղ է զբաղեցնելու քարոշչության ժամանակ։ Երբեք նախորդ ոչ մի ընտրական գործընթացի ժամանակ, ոչ մի քարոշչության ժամանակ Ղարաբաղյան թեման այսպիսի ուշադրության չի արժանացել։ Ես կարծում եմ, սա հասկանալի պատճառներ ունի, բայց ունի նաև երկու պատճառ, որ մրցակից ուժերից երկուսը, Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքը եւ ՀԱԿ ՀԺԿ Դաշինքը շեշտադնում են Ղարաբաղյան հակամարտության, բանակում փոփոխությունների եւ խաղաղության միջոցով, խաղաղություն բարիադրությունի վալ կարգախոսի միջոցով
անհապաղ Ղարաբաղյան հակամարտության թեման փակելու, հարևանների հետ բարիդրացություն հանանելու, հաստատելու հետ։ Եվ մասնավորապես նաև այս ամենը կապված է նաև անձամբ Սեյրան Օհանյանի անձնավորության հետ, որը եղել է պաշտպանության նախարար, հիմա անցել է քաղաքական մասնավոր գործունեության, այսին քաղաքական գործունեության գործչի ֆունկցիաների, և անընդհատ առաջ է մղում բանակի և Ղարաբաղյան հակամարտության և մեր երկրի անվտանգության թեզը։ Մենք հիշում ենք, որ հունվարից Facebook-ում առաջին անգամ տեղադրվեց նրան էջում ուղերձները, և դա ակնհայտորեն ցույց էր տալիս, որ նա ունի ուղղվածություն մասնակցելու այս ընտրություններին։ Շատ հետաքրքիր մի հատվածի ենք հասնում, թե ովքեր և ինչպես են խոսել մրցակից ուժերի մասին, այսինքն հենց իրենք մրցակից ուժերը ինչպես են խոսել իրենք իրենց մրցակից ուժերի մասին և այլն։ Այս բաներից, այս կլորակներից դուք տեսնում եք, և նաև հաջորդի դուք կտեսնեք տարբեր տվյալներ, օրինակ ՀՀԿ ներկայացուցիչները ավելի շատ դրական են խոսել 44% և հիմնականում իրենք իրենց ուժի մասին, և նաև մի քանի մրցակից ուժերի մասին, ես հետո կասեմ, թե որ ուժերն են, բացասական նշանով խոսել են հարաբերականորեն ավելի քիչ և նեյտրալ շատ քիչ։ Այսինքն զուտ քարոշչական բանին, տոնայնությանը բնորոշ, ժամանակահատվածին բնորոշ բան, թեև ասում եմ խոսքը երկու շաբաթ առաջվա մասին են, ական պաշտոնական քարոշչության սկիզբը։ Հոհիդայում պատկերը մոտավորապես համաչափ է, 1/3 խոսել են դրական իրենց գործը մրցակից ուժերի մասին, և առաջին հերթին իրենք իրենց մասին, 1/3 բացասական, 1/3 նեյտրալ տոնայնությամբ։ ՀՎԿ-ում հիմնականում խոսել են մոտավորապես 28% խոսել են իրենց ընդհանրապես ելույթներում, ես նկատում եմ խոսքը, խնդրում եմ հիշեք, որ խոսքը մեդիայով, օնլայն մեդիայով նրանց ելույթների մասին է։ ՀՎԿ-ն խոսել է դրական 28%, մոտավորապես նույնքան բացասական, և ավելի շատ մոտավորապես իրենց ելույթները կեսը նեյտրալ ուրեմն տոնայնությամբ, խոսքը նրանց և մրցակիցների մասին, զրույցների մասին է։ Ազատ դեմոկրատները ավելի շատ խոսել են նեյտրալ նշաններով, բայց երկրորդ տեղում բացասական նշանով խոսակցությունն են, և դրական շատ քիչ, և հիմնականում իրենք իրենց ուժի մասին։ Ելքի ուրեմն դրական ուրեմն ելույթները շատ քիչ են իհարկե եղել, հիմնականում համաչափ են եղել, որքան նեյտրալ, այնքան դրական։ Ծառուկյան դաշինքում ելույթների կեսը մի քիչ ավելի նեյտրալ նշաններով է եղել, և համաչափ դարձյալ դրական և բացասական նշաններով։ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքը դարձյալ համաչափ է, որքան նեյտրալ, այնքան դրական և այնքան բացասական։ ՀԿԺԿ-ում դարձյալ ակնհայտ չի այս բանը, վայրի վերումները դրականից, բացասական և այլն, չնայած դրականը ավելի քիչ է, քան բացասական։ Ես պետք է ասեմ, որ այս ցուցանիշներից մենք կարող ենք անել այն եզրակացությունը, որ տպավորություն կա, որ բոլորը քննադատում են բոլորին, և բան են անում, դրական են արտահայտվում միայն սեփական ուժերի նկատմամբ, ինչը ըստ էության նորմալ ուրեմն տոնայնություն է մրցակցության համար, որտեղ խոսքը 9 տարբեր մրցակից քաղաքական միավորումների մասին է։ Այս ցուցակից դուք կարող եք տեսնել, թե կոնկրետ ում մասին են դրական արտահայտվել ուժերը և ում մասին բացասական, և սա նվազման կարգով է ուրեմն դասավորված։ Դրական ՀՀԿ-ն ամենից շատ խոսել է սեփական ուժերի մասին, այնուհետև Ծառուկյան դաշինքի մասին, իշխանությունների մասին, որը էլի սեփական ուրեմն ուժերն է խորհրդանշում, բայց արդեն հավաքական ձևակերպմամբ,
Եվ Օհանյան դաշին օրը շատ քիչ իհարկե, բայց եղել են նաև նման արտահայտություններ։ Սրանք այն նյութերն էին, եթե հիշում եք, երբ որ խոսվում էր այն մասին, որ եթե բանակում լինեին ակնհատ կոռուպցիոն սխեմաներ եւ գործեին, ապա այս մասին մենք կիմանայինք եւ Օհանյանը կիմանար եւ նա այդպիսի բան չէր կարող անել եւ այլն։ Այս կարգի այս տոնային այո, սա բանակին բացառապես բանակին վերաբերող նյութերի առումով է խոսվել դրական Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի մասին, այնեւ շնորհիվ Օհանյանի անձնավորության։ Մենք դե պետք է ասենք, որ մաքսիմալ ֆորմալացնում ենք բոլոր կոնտենտները եւ մեթոդաբանական մի այսպիսի բան ասեմ, ուղղանիշ երբ որ ես խոսում եմ դրական, բացասական կամ նեյտրալ տոնայնության մասին, կոնոտացիոն նշանի մասին, ապա մենք բացառապես հիմք ենք վերցնում կոնտենտները, բովանդակությունները, եւ չենք ընկնում ենթատեքստերի, ենթադրությունների կամ ցանկությունների ետևից, այսինքն վերցնում ենք, օրինակ բացասական ենք համարում ակնհայտ բացասական նկարագրությունը, օրինակ ինչպես ասենք թերթերից մեկը գրեց, որ ՀՀԿ-ի ծերակույտը 2 ժամ հայտնվել էր մթության մեջ եւ ստիպված դիտում էր նախընտրական տեսաբաները, ռոլիկները։ Սա լրագրողի կողմից ՀՀԿ-ի հասցեին ասված ակնհայտ բացասական ուրեմն նշան է։ Մի օրինակ, որպեսզի հասկանաք, թե ինչ նկատի, ինչ ենք նկատի ունեցել բացասական, դրական եւ այլն նշանների տակ։ Բացասական ու մասին են խոսել ՀՀԿ-ն, հիմնական ընդդիմություն որպես հավաքական ուժ, դարձյալ Օհանյան, Օսկանյան, Ռաֆի ուրեմն դաշինք, բայց երկրորդ տեղում, այսինքն ավելի շատ, քան մյուսների մասին, քաղաքական ուժեր էլի որպես հավաքական հասկացություն առանց մանրամասնելու, Ծառուկյան դաշինք, Ելք դաշինք, կոմունիստական կուսակցություն եւ վերածնունդի մասին, այսինքն ամենաքիչը հանրապետական կուսակցությունը բացասական նշաններով խոսել է հայկական վերածնունդ կուսակցության մասին, հակի մասին ընդհանրապես չկա, այո, եւ հակի մասին ընդհանրապես չկա։ Սա խոսքը 2 շաբաթվա մասին է, բայց ամեն ինչ դեռ արխիվում է, ես վստահեցնում եմ, ես վստահ եմ, որ հետագայում այս ցանկը ավելի է մեծանալու եւ խայտաբղետությունը ագույների երանգները ավելի են շատանալու։ Հոհիդան դրական խոսել է իր մասին, հանրապետական կուսակցության մասին եւ վերածնունդ կուսակցության մասին, բացասական դարձյալ վերածնունդի ընդդիմություն որպես այդպիսին, Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշինք, քաղաքական ուժեր և իշխանություններ որպես հավաքական ուժ, այսինքն հիմնականում խոսափել է կոնկրետ ուժերին, բացասական մասին բացասական խոսերից, հատկապես նորաստեղծ դաշինքների մասին, ինչպիսին է օրինակ Ելքը կամ օրինակ, չգիտեմ, ազատ դեմոկրատները իր նոր ցուցակով, որի մեջ ընդգրկված են նաև այլ կուսակցությունների ներկայացուցիչներ եւ այլն։ Վերածնունդ կուսակցությունը դրական է խոսել իր եւ Ելքի մասին, եւ հանրապետական կուսակցություն, քաղաքական ուժեր եւ իշխանություններ հավաքական բաների մասին։ Եթե հիշում եք, մի փոքրիկ բախում տեղի ունեցավ վերածնունդ կուսակցության եւ Ելքի միջեւ, բայց օրինակ կարող էր տպավորություն ստեղծվել, որ դա բացասական նշանով պետք է լինի, բայց կոնտեքստոից, մեր ել չափանիշներից ելնելով, մենք դա բացասական չենք համարել, եւ այդ պատճառով, այսինքն ակնհայտ բացասական, վիրավորական կամ նրանց ուժերը թերագնահատող կամ չգիտեմ ինչ արտահայտություններով չեն եղել այս արտահայտությունները։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը այսպիսի արտահայտություն է արել, եթե Ելքին են նկատի ունեցել Արթուր Բադասարյանը, նա պետք է մեզանից ներողություն խնդրի։ Սերան Օհանյանի դեպքում էլ էր ասում։ Հա, Սերան, այո։ Հետևաբար, ուրեմն այս կարգի արտահայտությունները, սրանք բախում ինչ որ քարոշչական կամ գաղափարական կամ նշանակող նյութեր են, բայց այնուամենայնիվ արտահայտչամիջոցները ակնհայտ բացասական չեն եղել եւ չեն բանարել ենթատեքստով, իհարկե ենթադրելի եղել, բայց մենք ելել ենք միայն այս չափանիշից։ Ազատ դեմոկրատները դրական խոսել են
իրենք իրենց մասին, ելքի մասին, հոյիդայի մասին եւ ընդդիմություն որպես հավաքական կերպար եւ այսպես շարունակ։ Դուք կարող եք ավելի ուշադիր ես ուղակի ժամանակի խնա։ Եվ եթե կարելի ՀԿԺԿ-ն հաշվի առնելով, որ ընդդիմության ներկայացնենք, հետաքրքիր է։ Շատ լավ։ ՀԿԺԿ-ն ուրեմն ինչպես տեսնում եք, դրական խոսել են իրենք իրենց մասին, Ծառուկյան Դաշին եւ Օհանյան Ռաֆի Օսկանյան, ես կարծում եմ այս վերջին դեպքը կապված է դարձյալ Ղարաբաղյան հակամարտության լուծման, արագացման եւ այլնի այս դրույթների հետ։ Եվ բացասական իհարկե հանրապետական կուսակցություն իշխանություններ որպես հավաքական կերպար Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշին, Ծառուկյան Դաշին, քաղաքական ուժեր եւ վերածնունդը։ Եվ կոմունիստներն են շատ հետաքրքիր, նրանք միայն դրական խոսել են իրենք իրենց մասին, բացասական կող խոսել են ՀԿԺԿ-ի մասին, հավանաբար, որովհետև որ ՀԿ-ը դա նախկին հայոց համազգային շարժման հետևորդն է, կարելի այսպես ասել, որ իրենցից խլել է իշխանությունը, ես կարծում եմ սա է պատճառը, եւ քաղաքական ուժեր ընդդիմություն իշխանություններ սենց ընդհանուր ձևակերպումներով։ Պաստորեն, ելքը եւս միայն իր մասին էր դրական խոսել, այո։ Այո։ Եվ այստեղ հետաքրքիր մի այսպիսի տվյալների վրա եմ ձեր ուշադրությունը ուզում դարձնել, թե այդ զանգվածում, այդ ծավալի մեջ դրական բացասական եւ այլն ինչ շափաբաժին են հատկացվել լրագրողներին, որոնք իրենք են նաև համարվում քարոշչական, այսինքն կերպարների կամ քարոշչական տոնայնության նաև համահեղինակները, եւ փորձագետները, հանրային արգործիչները, որոնք այս երկու շաբաթվա ընթացքում ելույթ են ունեցել մեդիայով, ինչպես տեսնում եք, լրագրողների մեծ մասը, ուրեմն դեպքերում 73% դրանք բաց նեյտրալ, ուրեմն եղել է նեյտրալ բնորոշումներ տոնայնություն, բայց երկրորդ տեղում բացասական տոնայնությունը եւ ավելի շատ քիչ, ընդհանրը 2% կազմել են դրական բաները, արտոնայնությունը, տոնայնությամբ նյութերը եւ փորձագետներ, հանրային արգործիչները, դարձյալ կարող եք տեսնել, որ հիմնականում առայժմ նեյտրալ տոնայնությամբ են խոսել։ Խոսքը մեդիայում բաների մասին է, մեդիայում քարոշչության մասին է։ Եթե փորձենք ամփոփել, ինչ ընդհանրական գնահատական կարող եք տալ այդ փուլի հետ կապված, ձեր դիտարկած մեդիայում, հա, հետազոտության հետ կապված ձեր ընդհանրական գնահատական։ Ես պետք է ասեմ, որ շատ չի տարբերվել, շատ չեն տարբերվել այս քարոշչական, նախաքարոշչական, ուրեմն փուլը նախորդ ընտրական գործընթացներից։ Մենք ունեցանք օրինակ դեպքեր դանակահարության, ծեծու բանի բախումների, նույնիսկ միևնույն կուսակցության ներկայացուցիչների միջև, որը որ մի քիչ արտառոց է օրինակ նախորդ փուլերի համեմատ, չնայած ասում են, որ այս ամենը պայմանավորվում է նաև այն բանով, որ ընտրված է նոր ընտրական, ամեն ինչ կազմակերպվում է նոր ընտրական օրենսգրքի հիման վրա եւ այնտեղ խաղի կանոնները փոխված են եւ այստեղ թիմային ուրեմն կոմպոնենտ ավելի քիչ է հանդես գալու, հավանաբար բացատրվում է դա դրանով, իհարկե կան տարբեր մեկնաբանություններ, բայց այնուամենայնիվ համենայն դեպս ավելի արտառոց չի, քան օրինակ 2013 թվականի նախագահական ընտրությունների ամբողջ այդ ընթացքը, գործընթացը, երբ ունեցանք մի քանի հացադուլավոր տեխնացուներ, մենք ունեցանք մահափորձի դեպք Պարույր Հարիկյանի որպես նախագահի տեխնացուի նկատմամբ եւ այլն։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ դեռ արջևում է եւ մենք շարունակում ենք իհարկե մեր դիտարկումները, մենք կհրապարակենք մեր տվյալները արդեն 1 ամսվա պաշտոնական քարոշչության արդյունքները, ընտրությունների լռության օրը, ընտրությունների օրվա արդյունքները, եւ ես կարծում եմ, որ միայն դրան
դրանից հետո մենք կարողանանք գալ ինչ որ համենայն դեպս մեդիայի առումով ընդհանուր եզրակացությունների, բայց այն որ այսօր մրցակից ուժերը մի քիչ ավելի հմտորեն եւ ավելի ակտիվորեն են վարում իրենց քարոշչական գործընթացները, ակնհայտ երևում է նրանց ինքնուրույն գործողություններից, որոնք հիմնականում դրսևորվում են նաև քա Facebook սոցիալական ցանցում, եւ ես կուզեի հիմա անցում կատարենք Facebook-յան հարթակներին եւ հասկանայինք, թե ինչպես են իրենք իրենց առաջ տանում իրենց քարոշչական գործողությունները եւ քարտուղարչական գործունեությունը։ Այո, մեդիայի հետ կապված հարց կա, այո, հա։ Այո, հարց կա, ամենպիսի լրագրող Մարիանա Գալստյանն է ուղղել ձեզ։ Այո, արցանց հետ է։ Հարցը հետեւյալն է. արդյոք դուք դիտարկել եք, որքանով են օնլայն լրատվամիջոցները անաչար եւ օբյեկտիվ լուսաբանել 9 առաջադրված, հա, ուժերի վերաբերյալ նյութերում։ Թե դա չի եղել ձեր ուսումնասիրության տիրախ։ Եթե Մարիանան ինձ ասեր, որ հիմնավոր կերպով եւ գիտականորեն ինչ չափանիշներով է չափվում անաչառությունն ու օբյեկտիվությունը, ապա ես կկարողանամ միանշանակ ասել. Իրականում քարոշչական գործընթացում գործում է ընդհանրապես քարոզելու PR-ի եւ սև PR-ի եւ գովազդի եւ հակագովազդի եւ քննադատության եւ փոխադարձ քարոշչական կրակոցների օրենքը, եւ դա նորմալ է ընդհանրապես ընկալվում, որտեւ խոսքը մրցակցության մասին է եւ խոսքը ընտրազանգվածներին իրենց կողմը շահելու մասին է, եւ եթե սա որպես սա բանի տեսանկյունից, կուսակցությունների մրցակից ուժերի ներկայացուցիչների տեսանկյունից, մենք դիտարկել ենք, ես սկզբում ասացի, հատուկ այն լրատվամիջոցները, որոնք համենայն դեպս չեն ցուցադրում իրենց քաղաքական, ուրեմն, նախասիրությունները հոգուտ այս կամ այն ուժի, եւ նրանք իրենք իրենց ներկայացնում են որպես անկախ լրատվամիջոցներ, հսկայական լսարանները եւ ամսական մեծ մինչեւ 10 միլիոնի հասնող բաներով։ Եթե մենք օրինակ դիտարկեինք Երկիր թերթը, կուսակցական, այո, կամ 7 օրը, կամ որևէ մեկ այլ օնլայն բան, լրատվամիջոց, մենք կկարողանայինք օրինակ ասել, թե հավաք բանանելով, սպասարկելով կոնկրետ այս քաղաքական ուժի շահերը, էլի որքան է այս կամ այն մեդիան բանանում ներկայացնում նաև այլ լրատվամիջոց, այլ մրցակից ուժերի խոսքը։ Իհարկե, այս առումով շատ կարևոր է, որ լրատվամիջոցները կարողանան հնարավորինս լայնորեն ներկայացնեն բոլոր մրցակից ուժերին, համաչափ ներկայացնեն, բայց ես պետք է հիշեցնեմ, որ օնլայն մեդիան իր ունի սպեցիֆիկ գործունեություն, եւ դա հեռուստատեսություն չի, որը պարտավոր է ժամական ըստ օրենսդրության այսքան ժամանակ տրամադրել նաեւ իրենց օրական լրատվական թողարկումներով համաչափ ներկայացնել եւ այլն եւ այլն։ Սա մեկ, եւ ես կարծում եմ, որ սփռման իմաստով բոլոր լրատվամիջոցները համենայն դեպս չի եղել, չեն եղել մրցակից ուժեր, որոնք անտեսվել են մեր դիտարկած արտառոց, ոչինչ չեմ նկատել, եւ ասում եմ, որ այս իմաստով առայժմ ոչինչ արտառոց չկա մեդիայի գործունեության մեջ։ Շնորհակալություն, եւ կարծես կա եւս մեկ հարց, համեցեք։ Շատ լավ, եւս մեկ հարց առավոտ կայքի լրագրող Տաթև Հարությունյանն է ուղղել ձեզ։ Հարցը հետեւյալն է. Online մեդիայի դիտույթում հրապարակումների բովանդակության հիման վրա կարող եք այս պահին թվարկել 5 ֆավորիտ ուժերը, որոնք առավել բարձր վարկանիշ ունեն հասարակության շրջանում։ Ես կարող եմ թվարկել այն ուժերը, որոնք որ ամենից շատ հիշատակումների են արժանացել այս լրատվամիջոցների կողմից, բայց սա ամենևին չի նշանակում, որ նրանք բանի են արժանանում, ընդունելություն են արժանանում լսարանների կողմից։
Եվ մենք պետք է հիշենք, որ այս հիշատակումները ձևավորվում են ոչ միայն այն պատճառով, որ դրանք առաջացնում են մեդիայի կողմից բանը, մեդիայի հետաքրքրությունը և հետևաբար նրանք լուսաբանման են արժանանում մեդիայի կողմից, այլ քարոշչության ժամանակ ընդհանրապես գոյություն ունի մեդիայի տարբեր լրատվամիջոցների միջև նաև մրցակցային մի ֆենոմեն, եւ որ բոլորը աշխատում են ներկայացնել ամեն ինչ եւ բաց չթողնել ոչ մի հանգամանք, ոչ մի ելևէջ եւ այլն։ Եվ հետեւաբար այս ցուցանիշը, երբ որ խոսվում է այս կամ այն ուժին, առավելագույն կամ նվազագույն ուշադրությունը, կամ հիշատակումների քանակը մեկինը շատ է, մյուսինը ցածր, դա նաև գալիս է իրենց ուժերի կողմից, օրինակ շատ ժամանակ օնլայն մեդիայում, օրինակ մեկ ասուլիսը կարող է վերածվել մի 4-5-6 առանձին փոքրիկ նյութերի, եւ մենք դա հաշվարկել ենք որպես այդքան անգամ հիշատակում, ինչը ըստ էության մեխանիկորեն մեխանիկական է ստացվում, մյուս կողմից հեռուստատեսությունը կարող է թողարկել 2-3 րոպեանոց սյուժե եւ այնտեղ հիշատակումների քանակը ավելի փոքր լինի։ Սա էլ սպეციფიկ մի հանգամանք է, որ ես ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել։ Բայց շատ համենայն դեպս օնլայն մեդիայում առաջին տեղում են ըստ հիշատակումների քանակի, նկատի ունեմ բոլոր հիշատակումների քանակը, իհարկե Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, մեծ ուշադրության է ցույց է դարձվել Օհանյան Ռաֆիոս Կանյան դաշինքին, Ծառուկյան դաշինքին երրորդ տեղում, եւ այնուհետեւ ՀԿԺԿ եւ այլն, եւ ասում եմ, որ դա բխում է ուժերի հետ, տարբեր հանրատվգրաուղների հետ կա տեղի ունեցած հանդիպումների արդյունքում։ Շատ քիչ են եղել նյութերը, երբ որ լրագրողներն իրենք են դիմել առանձին, առանց ասուլիսների կամ քննարկումների հանրային տարբեր հարթակներում, երբ որ լրագրողներն իրենք են դիմել կուսակցությունների, մրցակից ուժերի տարբեր ներկայացուցիչների, որպեսզի նրանք ներկայացնեն իրենց կարծիքները քարոշչության եւ ընտրությունների մասին։ Այս կարգի նյութերը շատ քիչ են եղել։ Ունեն թի որքան են եղել, թե այս կարգի ուսումնասիրություն չէ, մենք այս կարգի բաներ չենք արել։ Եվ ինչ վերաբերում է ընդրազանգվածին, ես մի բան եմ ասեմ, հա, մենք իհարկե չափել ենք այս երկու շաբաթվա ընթացքում ընդրազանգվածի արձագանքները եւ լայքերի, շերերի, կոմենտների տեսքով եւ ընդհանրապես մեդիայում տարբեր լրատվամիջոցներում այս կամ այն ընտրական թեմաներով նյութերի առավելագույն կարդացվածության լսարանները, եւ հասկացել ենք, մենք ունենք այսպիսի ռեյտինգային, ուրեմն, բաներ, սանդղակներ, ցուցակներ, եւ ես պետք է ասեմ, որ առավելագույն, ուրեմն, լայք, շեր եւ կոմենտների արժանացել են այս երկու շաբաթվա ընթացքում հիմնականում առաջին AM, լրագիր AM եւ առավոտ AM լրատվամիջոցների նյութերը ընտրությունների թեմաներով, եւ կարդացվածության մաքսիմալ, ուրեմն, ցուցանիշները հասել են 28,000, 27,000, կարդացվել է մեկ առանձին միավոր նյութը ընտրությունների թեմաներով եւ այլն։ Սրանք ըստ էության նման հսկա լսարաններ ունեցող լրատվամիջոցների համար այդքան էլ մեծ բաներ չեն, բայց ես պետք է ասեմ, որ մենք պետք է զգուշորեն մոտենանք այս թվերին, որովհետև դուք հասկանում եք, որ կոմենտների, լայք, շերերի, այսինքն տարածելու այս ցուցանիշները կամ կարդացվածության ցուցանիշները միշտ փոփոխվում են, եւ սրանք ստաբիլ թվեր չեն, սրանք արձանագրել են հաջորդ նախորդ օրվա, ուրեմն, ցուցանիշները, մենք միշտ դիտարկում ենք օնլայն մեդիայում նախորդ օրվա ցուցանիշները, եւ Facebook-ին, եթե հարցեր չկան, հա։ Իսկ այս ցուցակի հետ կապված այս բովանդակային առումով ինչ արտառոս դրսևորումներ կամ որ այդքան մեծ թվով, հա, դիտումներ է ապահովել եւ լայքեր ու կոմենտներ, ըստ էության բովանդակային առումով ոչ այդքան կարեւոր նյութը, կան նման առանձնահատկություններ։ Ես պետք է ասեմ, որ սրանք
բացառապես մեծ մասը նախտրական գործընթացին վերաբերող նյութեր են եղել, այն բոլոր երևույթների մասին, ինչի մասին մենք խոսեցինք, ընտրակաշարքի թեմայով, կուսակցությունը լքելու մրցակից բանի դաշինք մտնելու, կուսակցությունից նեղանալ, չնեղանալու, միևնույն կուսակցության անդամների միջև բախումներ մասիսում, տարբեր կուսակցությունների ուժերի ներկայացուցիչներ փարպիում եւ այլն, եւ այլն, այս կարգի նյութերն են եղել, եւ նաեւ այնպիսի վերնագիրներ բովանդակող նյութերը, որոնք որ այսպես ասեմ, կոլորիտային են, օրինակ կարող եմ առանձնացնել մի նյութ, Էշի քուրակն Էշից առաջ է ընկնում, գելերն ուտում են, գեներալ Մանվելը, Շմայսի եւ մյուս թեկնածուների մասին, նախընտրական գործընթացի թեմայով, որը օրինակ ստացել է մոտ 5000 հավանություն, մեկնաբանություն, կոմենտ եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ այս նյութը նաեւ առավելա շատ մեծ, ուրեմն ընթերցան բանա, լսարան է հավաքել, 18571 համեմատած այն նյութերի, որոնք ավելի լուրջ տոնայնությամբ են գրված եղել, կամ այս կարգի արդարոց իհարկե բաներ շատ կան, բայց դա ընդհանրապես ներկայիս լսարանների առանձնահատկությունն է, որքան արդարոց թեմա, այնքան ավելի մեծ լսարաններ են նրանք հավաքում ընդհանրապես։ Եվ ես կառաջարկեի անցնենք վերջապես Facebook-ին, որը իմ սիրած թեման է, մի քանի առումներով։ Նախ այն, որ դա շատ հետաքրքիր է ուսումնասիրել, եւ երկրորդը, որ այստեղ մենք կարող ենք հասկանալ, թե իրականում մրցակից ուժերը ինքնուրույն ինչ նպատակներ, ինչ կարգի քարոշչական ձևեր են օգտագործում, եւ ընդհանրապես ինչպիսի հետաքրքրություն ունեն նրանք լսարանի հետ ինտերակտիվ շփումների առումով, ինչ բան է նրանց համար քարոշչությունը, արդյոք դռնեդուռ գնալ կամ տարբեր բնակավայրերում շրջել եւ հրապարակել իրենց կարծիքները, այսինքն քարոշչություն, որովհետեւ բոլորն են անում եւ իրենք յետ չմնան, թե քարոշչություն, որովհետեւ նրանք իսկապես կարծում են, որ դա էական նշանակություն ունի ընտրությունների արդյունքների համար։ Նախ ասեմ, որ մենք փոքրիկ հարցախույզ անցկացրել, հարցումներով դիմեցինք 9 մրցակից ուժերի ներկայացուցիչներին, խնդրելով պատասխանել մի քանի հարցերի, մեր հարցումներին պատասխանել են 9-ից 8-ը ուժերի ներկայացուցիչներ, բացառություն է կարդնել հայկական վերածնունդ կուսակցությունը, որը ցավոք 4-1 շաբաթվա ընթացքում այդպես էլ ժամանակ չգտավ պատասխանելու մեր մոտավորապես 5 րոպեանոց հարցաթերթիկին։ Այնուամենայնիվ ես խնդրում եմ նկատի ունենաք, որ այն բաները, որ հիմա ես կասեմ արդյունքները, դրանք 8-ը մրցակից ուժերի պատասխաններն են։ Մենք դիմել էինք հարցով, թե ինչ միջոցներ են նրանք կիրառելու քարոշչության ժամանակ, ինչ են օգտագործելու։ Արդյոք նրանք օգտագործելու են Facebook-ը որպես իրենց քարոշչությունը առաջ մղելու համար, օֆլայն հանդիպումներ տարբեր բնակավայրերում, չգիտեմ, դա կոչվում են դեմարդեմ հանդիպումներ, անհատական զրույցներ, բակից բակ են երբեմն ասում այդ հանդիպումները եւ այլն, պաստառներ, բուկլետներ, տպագիր տարբեր բաներ եւ այլն, հեռուստատեսային եթեր, անվճար եւ բոլոր հնարավոր ձևերը թվարկել ենք, եւ բացի ուրեմն ելքից բոլոր մրցակից ուժերը պատասխանել են, որ նրանք օգտագործելու են բոլոր միջոցները, ելքը ասեց, որ ինքը օգտագործելու է միայն անվճար եթերը, քանի որ նրանք ունեն գումարի խնդիր, եւ ինչպես մենք գիտենք, մարտի 5-ին ելքը նույնիսկ կազմակերպեց դրամահավաք Facebook-ի հարթակ օգտագործելով, նաեւ դիմեց բաներին, ընդրազանգվածին դրամահավաքի համար, այսինքն բացի վճարովի եթերից ելքն էլ օգտագործելու է բոլոր միջոցները։ Արդյոք Facebook-ը մրցակից ուժերը համարում են կարևոր հարթակ, այս
ընտրական գործընթացում իրենց քարոշչությունը տանելու համար եւ որքան առանցքային է Facebook-ը համարվում, բոլորը բոլորը միանշանակ նշել են, որ շատ կարեւոր են համարում, որովհետեւ նաեւ թվարկել են այդ մորով հետևները։ Օրինակ ՀԿԺԿ-ի տեսանկյունից Facebook-յան հարթակները չափազանց կարեւոր են իրենց դաշինքի համար, որովհետեւ հնարավոր է թիրախավորել ընտրազանգվածին Facebook-ի միջոցով։ ՀՀԿ-ն տվել է պատասխանների մի քանի տարբերակներ, մի քանի որով հետներ, եւ հիմնականը այն է, որ այստեղ կա մեծ զանգված, ընտրազանգված, երկրորդը, որ այստեղ հնարավոր է կոնտակտի մեջ մտնել երիտասարդության հետ, երրորդը, որ հնարավոր է քարոշչական անցուդարձերի մասին տեղյակ պահել Սփյուռքի ներկայացուցիչներին, եւ հնարավորություն է տալիս ընդհանրապես ինտերակտիվ շփումների։ Մնացած բոլոր ուրեմն ուժերի ներկայացուցիչները առանձնացրել են Facebook-ի կարևորությունը իրենց քարոշչական ուրեմն գործընթացում, քանի որ առաջինը նրանք համարում են, որ Facebook-ը տեղեկատվություն ստանալու հիմնական աղբյուր է դարձել շատ-շատերի համար։ Երկրորդը, որ ուզած թե չուզած նրանք Facebook-ը պետք է օգտագործեն, որովհետև շատ մեծ թվով ընտրազանգված կա, իսկ ես պետք է ասեմ, որ այսօր Facebook-ում կա 1 միլիոն հայաստանցի, որոնցից ընդամենը 130 հազարն է 18 տարեկանից ցածր տարիքի, այսինքն մնացածը մոտավորապես 1%-ը, 99%-ը դրանք պոտենցիալ ընտրողներ են, որոնք կարող են էական ազդեցություն ունենալ ընտրությունների այս Facebook-յան սրանով է բացատրվում նաև Facebook-ի կարևորությունը։ Օհանյան դաշինքից ասել են, օրո, եկեք օրո ասեմ, հա, որ կարճ լինի, ասել են, որ սա տեղեկատվություն տարածելու քարաշչություն իրականացնելու մեծ հնարավորություն է, եւ մոտավորապես նույնը ասել են ելքում, ելքի ներկայացուցիչները, ազատ դեմոկրատները եւ Հոհիդան։ Նրանք բոլորը գտնում են, որ ընդհանրապես քարոշչության արդյունքում հնարավոր է ազդել, ոչ միայն հնարավոր է ստանալ, ոչ միայն ցանկալի արդյունքներ ընտրությունների արդյունքում, այսինքն որքան ճիշտ ես քարոշչությունը կազմակերպում եւ առաջ մղում, այնպես էլ մոտ ես կանգնում քեզ ցանկալի արդյունքների ստացմանը, այլ հնարավոր է ազդել դեռևս չկողմնորոշված կամ անտարբեր ընտրազանգվածի վրա։ Եվ ես կարծում եմ, որ այս տեսանկյունից էլ հենց Facebook-ը կարևորություն է ստանում նրանց համար, որովհետև դեռ չկողմնորոշված կամ պոտենցիալ անտարբեր ընտրազանգվածը ըստ էության կենթանի հանդիպումների չի էլ գնում, չէ՞, նա հիմնականում գտնվում է online վիճակում եւ նրա հետ հնարավոր է շփվել online հարթակներում։ Մրցակից ուժերի ուրեմն մրցակից ուժերի ներկայացվածությունը Facebook-ում։ Ես արդեն ասացի, որ Facebook-ում բոլոր մրցակից ուժերը գրեթե բոլորը հնամնակներ են, ներառյալ նաև Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, որը մասնակցել է նախորդ ընտրություններին եւ որը Facebook-ում ունի իր էջը, եւ չնայած ի տարբերություն մյուս մրցակից ուժերի, հիմնականում իր կոնտենտները նա առաջ է մղում իր կուսակցության բաներով, կուսակցության էջում։ Ես պետք է ասեմ, որ մեր մրցակից ուժերից մի քանիսը, որոնք նորաստեղ դաշինքներ են, իրենց դաշինքների համատեղ Facebook-յան էջերը բացել են փետրվարի 2-րդ կեսին, օրինակ Ծառուկյան դաշինքը որպես այդպիսին փետրվարի 13-ին, Օհանյան, Օրոն փետրվարի 25-ին, 24-ին, եւ առաջին անգամ ընտրական գործընթացների պատմության մեջ, երբ որ գործում է նաեւ Facebook-ը որպես հարթակ, հանրապետական կուսակցությունը էջ բացեց Facebook-ում։ Նախորդ օրինակ նախագահական ընտրություններում կար պարզապես կայք, առանձին կայք, որը էջ չուներ Facebook-ում։ Հիմա ստեղծված է կայք, որը բացել է իր բանը էջը Facebook-ում եւ հայտարարել է Facebook-ում բուրն գործունեություն եւ քարոշչություն առաջ մղելու իր հայտի մասին։ Սա առաջին անգամ է հանրապետական կուսակցության քարոշչական պատմության մեջ։
Եթե փորձենք ամփոփել արդեն Facebook-յան այս հատվածը Տիկին Բաղդասարյան։ Այո, բոլորն են ուրեմն ներկա, ես ասեմ, որ մարտի 5-ին բացվեց նաև նոր էջ դաշնակցություն, կուսակցությունը եւ այլն։ Շատ հետաքրքիր են արձագանքների քանակը եւ լսարանների բանը Facebook-յան։ Ո՞վ է առաջատարը, թվային տվյալներ։ Կան, ուրեմն, ես պետք է ասեմ, որ կուսակցությունների եւ դաշինքների էջերի արձագանքները եւ նրանց հետեւողների, հավանություն տվողների քանակը շատ ավելի համեստ է, քան նրանց առանձին ներկայացուցիչների էջերը։ Կան վառ արտահայտված Facebook-յան գործիչներ, արդեն քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, որոնք օգտագործում են ամբողջ Facebook-յան գործիքները, ինչ որ հնարավոր է, եւ ունեն բավականին մեծ լսարաններ։ Օրինակ, Նիկոլ Փաշինյան անի էջը վերջերս ասել է մոտ 40,000 հավանողների, որը բավական մեծ է։ Ես պետք է ասեմ, որ նախորդ ուրեմն նախագահական ընտրությունների ժամանակ եւ խորհրդարանական ընտրությունների ժամանակ Նիկոլ Փաշինյանը հիմնականում գործում էր իր առանձին կայքով, nikolpashinyan.com կայքով, եւ Facebook-ում քիչ գործունեություն էր ծավալում։ Հիմա նա ամբողջովին անցել է Facebook-յան հարթակ։ Բավական մեծ է Ռաֆի Հովանիսյանի էջի հավանողների քանակը, մոտ 33,000, սկսել է աճել Սերան Օհանյանի անձնական պաշտոնական էջը, որը մոտավորապես հասել է 19,500-ի, իսկ երկու շաբաթ առաջ մոտավորապես 18,000 էր։ Ես պետք է ասեմ, որ Սերան Օհանյանը Facebook-ում գործում է 2016 թվականի հունվարից, եվ այնուամենայնիվ այս տարվա հունվարի, ներեցեք, 2016 թվականի ապրիլից, իսկ այս տարվա հունվարից նա, ինչպես ասացի, ազդարարեց որպես առանձին ընտրություններին մասնակցող մի ուշ կամ գործիչ, իհարկե, բայց միջինում առանձին թեկնածուների, ուրեմն, արձագանքների քանակը մոտավորապես 7-9,000-ի շեմին է տարբերվում։ Կան թեկնածուներ, որոնք ունեն պաշտոնական էջեր, կան, որոնք ունեն պրոֆայլներ, կան, որոնք օգտագործում են միաժամանակ երկու էջեր, իհարկե կան թեկնածուններ, որոնք տարբեր նաև վարվեցողություն են բանանում, օրինակ կան թեկնածուներ, որոնք օգտագործում են Facebook-ը որպես գրատախտակ, հայտարարություններ են անում, շեյր են անում ԼՄ-ներից նյութեր եւ այլն, եւ բացարձակ որևէ կոնտակտի մեջ չեն մտնում նրանց նյութերի տակ կոմենտներ կամ արձագանքներ տվող բաներին, այլ օգտատերերին, եւ կան նրանք, որոնք շատ ակտիվոր են շփվում օգտատերերի հետ։ Ես կարող եմ 2-3 անձնավորության անուններ տալ, օրինակ Ստեփան Սաֆարյան, Վահեն Ֆիաջյան, Ծառուկյան Դաշին բանից, Դաշինքի ներկայացուցիչ, եւ մի շարք էլի կան գործիչներ, շատ հետաքրքիր, օրինակ Հրանտ Բագրատյանը բավական ակտիվ է, ինքը տեղադրում իր ստատուսները, նկատի ունեմ ակտիվային բանը, որ դրանք բոլորը օրիգինալ ստատուս նյութեր են, բայց այնուամենայնիվ երբեք ոչ են նախագահական ընտրությունների, սա իր ձեռագիրը չէ, նույնն էլ վերաբերում է Վարդան Օսկանյանին, որը դարձյալ կարող ենք որին բնորոշել որպես ակտիվ Facebook-յան օգտատեր։ Եվ մի բան էլ խնդրում եմ, վերջին մեկ նախադասությունը բավական կրեատիվ վերաբերմունք եւ մոտեցում է դրսեւորում ելքը Facebook-յան հարթակների նկատմամբ, օրինակ, որտեղ նրանք պատասխանում են, օրինակ Նիկոլ Փաշինյանը պատասխանում է, արձագանքում է Facebook-ում իրեն ուղղվող ուրեմն տարբեր օգտատերերի հարցերին, ոչ թե գրավոր, այլ նա պարզապես բանավոր վիդեոյի տեսքով, այնպես ինչպես Ազատություն ռադիոկայանն է ասում, գիտեք, չէ, Facebook-յան ասուլիս, մոտավորապես ինքնա ասուլիս է կազմակերպում, Facebook-յան օգտատերերի հարցերին է պատասխանում, եւ օգտագործում են իսկապես ամբողջ գործիքակազմը Facebook-ի, այնինչ հնարավոր է, ամբողջ լիարժեքորեն,
Եվ դա համապատասխանում է նրանց հայտարարած բանին, որ եւ նրանք նաեւ հայտարարել են, որ քարոշչության ժամանակ հիմնականում պատրաստելու են սեփական վիդեոնյութեր եւ տեղադրելու են Facebook-ի միջոցով, իսկ լրատվամիջոցներին հարթակները օգտագործելու են այնքանով, որքանով նրանց հրավիրելու են այդ հարթակներից ելույթ ունենալով։ Մանավանդ որ նշվեց, որ նրանք ֆինանսական միջոցների հետ կապված խնդիրը բարձրացնել են, եւ վերջում մեկ նախադասությամբ մենք արդեն ունենք հաջորդ մեր միջոցառումը եւ բանախոսները սպասում են, բայց ամեն դեպքում մեկ նախադասությամբ դուք շարունակելու եք ձեր դիտարկումները, ուսումնասիրությունները, արդեն նշեցիք ողջ քարոշչության ընթացքում այս նույն 7 լրատվամիջոցներն են գտնվելու ձեր դիտարկման ներքո։ Այո, իհարկե, այս նույն 7 լրատվամիջոցների հետազոտությունը մենք շարունակելու ենք նաեւ քարոշչության 1 ամսվա ընթացքում եւ նույն Facebook-յան ուրեմն edge-ը մենք հիմա մի քիչ արմացրել ենք Facebook-յան մեր դիտարկման edge-երը, որովհետև առաջ են եկել նոր edge-եր, որոնք ավելի լուրջ հայտեր են ներկայացրել ուսումնասիրության համար եւ քարոշչություն առաջ մղելու համար։ Մենք վերցրել ենք բոլոր ուրեմն 9 մասնակից ուժերից իրենց պաշտոնական կայքերը եւ երկուական առանձին տեխնատուների անհատական edge-երը։ Այս բոլոր տվյալները մենք ավելի մանրամասն կներկայացնենք իհարկե ընտրության օրվանից հետո, մի քանի օրերի ընթացքում, եւ ես ուզում եմ ասել, որ մեր այս հետազոտական ծրագիրը հնարավոր դարձավ իրականացնել շնորհիվ Եվրոպական հիմնադրամ հանուն ժողովրդավարության EED կազմակերպության կողմից։ Շնորհակալություն, եթե հարցեր կան։ Շնորհակալություն նաև ձեզ, Տիկին Բաղդասարյան։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ տեղեկացնել, որ Մեդիակենտրոնը շարունակում է իր աշխատանքները եւ քիչ անց կսկսվի քննարկում նախընտրական բռնություններ եւ ճնշումներ, ինչու չեն պատժվում մեղավորները թեմայով։ Քննարկումը կվարի իմ գործընկեր Արշա Լույս Մղդեսյանը։ Շարունակեք հետևել Մեդիակենտրոնի աշխատանքներին, քննարկումը րոպեներ անց կմեկնարկի։